ինչպես եք դնատում այն հայտարությունը, որ հաշվի առնելով այն մեծ հանրային աջակցությունը, որ ունի Նիկոլ Փաշինյանը եւ ընտրություններից հետո էլ, եթե այդ աջակցությունը լինի, ապա բավական լավ հնարավորություն է ստեղծվում Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծման համար։ Դուք տեսնում եք այդպիսի իսկապես հնարավորություն, որ դեկտեմբերի ընտրություններից հետո կարող է ճեղքում լինել խնդրի կարգավորման հարցում։ Անկեղծ ասած, ես դրա հանգուցալուսումը չեմ տեսնում։ Այն տարբերակները, որոնք որ քննարկվում են, դրան եւ Արցախի ժողովուրդը եւ հայ ժողովուրդը եւ Ադրբեջանի ժողովուրդը կարծես թե դրան դեմ են բոլորը։ Ես չեմ պատկերացնում, թե ինչ կարգավորումներ կարող է լինել եւ ինչպիսի ընդհանուր հայտարար կարող է լինել։ Դա պարզապես պետք է մի քիչ բաց տեքստով ավելի խոսեն, թե ինչ պայմանների դեպքում այդ հանգուցալուսումը պատկերացնում։ Անկախ ընտրությունների երկից չեմ կարծում, որ ընտրությունների արդյունքները կարող են օգտակար կամ խանգարող հանգամանք լինել այդ հակամարտության կարգավորման համար։ Ինչու, եթե իշխանությունը վայելում է ժողովրդի աջակցությունը եւ այդ իշխանությունն առաջարկում է տարբերակ, կարող է եւ ընդունելի լինել ժողովրդի կողմից։ Այսինքն պետք է հրապարակում միտինգանենք եւ ասենք, որ սիրելի ժողովուրդ, մենք մեր ազատագրած տարածքները հետ ենք վերցնում եւ այդ աջակցության ներքո ժողովուրդը պետք է դա համաձայնեցին եւ հետ պետք է վերադարձնեն մեր ազատագրած տարածքները։ Դա է լուծումը պատկերացնում։ Ես այդպեսի լուծում չեմ պատկերացնում։ Ներողություն։ Վերցնել ազատագրված տարածքները։ Հետ հանձնել, ենթադրենք, ասենք, որ տարբերակներից մեկը դա է, կարծեմ ակնարկ էր եղել նաեւ մի բա, որ անխուսափել է հերացող դեսպանի կոմից, Մելսի կոմից եղել է հայտարարություն, չէ՞, որ անխուսափելի է տարածքների հետ գրավյալ տարածքների ընդգրում նշված էր գրավյալ տարածքների հետ վերադարձում։ Դա մենք չունենք գրավյալ տարածքներ եւ նման հարց չի քննարկվում հետ վերադարձնել։ Բանակցային մենք ունենք առաջնահերթ խնդիր՝ Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման ճանաչման խնդիրը, եւ դրանից հետո կա բանակցային փուլ։ Առաջնահերթ պետք է լուծվի այդ խնդիրը, որից հետո նոր գնա բանակցային փուլ։ Թե ինչպիսի պայմաններ կառաջարկվի բանակցային պրոցեսում, ես դա չեմ կարող ասել, որովհետև դրա հանգուցալուծումը առայժմ անտեսանելի է։